Գյումրու ժողովրդական գործիքների պետական նվագախումբը գյումրեցի վաստակավոր դուդուկահար Մկրտիչ Մալխասյանի նվագակցությամբ հանդես է եկել համերգային ծրագրով։ Հանդիսատեսին են ներկայացվել հին ու նոր երաժշտական կատարումներ։ Բացի համերգային ծրագրից, Մկրտիչ Մալխասյանը ներկայացրել է նաև քաղցկեղը բուժելու իր դեղատոմսը։ Չնայած այն երաժշտության հետ որևէ կապ չունի, սակայն ըստ դուդուկահարի համերգի կազմակերպումը լավագույն հնարավորությունն էր հանդիսատեսին մեկ հարկի ներքո տեսնելու։ Աշխարհը պետք է իմանա, որ ես սովորական բան չես, գյուդ ես, ես գյուդ է։ Կարող է այդպիսի հնարավորություն չլինի, որ Մկրտիչ Մալխասյանի հետ մենք ունենանք նման համերգ ու պատմություն ունենանք հետագայի համար, որպեսզի մեր էգոքսերունդը իմանան, ով է եղել Մկրտիչ Մալխասյանը, նվագախմբի հետ ինչ է արել, և ինչ գործունեություն է ծավալվել այս ընթացքում։